ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջեինում։ Բարելո ժողովուրդ ջան, ողջունում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետության հյուսիսային դարպասանդիսացող Լոռու մարզից։ Ոնց եք։ Ինչպես շատերը տեղյակ եք, որոշում եմ կայացրել մասնակցելու մեր իշխանությունների ապալ-թապալ կազմակերպած հապճեպընտրություններին։ Ինչպես իմ ցանկացած որոշումը, այս որոշումը ևս ինքնանպատակ չէ։ Նպատակը մեկն է՝ ծառայել հայրենիքին, գաղափարին և յուրաքանչյուրին։ 11 տարի շարունակ եղել եմ ազգային ժողովի պատգամավոր, իսկ վերջին 7 տարիները եղել եմ ազգային ժողովի նախագահի տեղակալ։ Այդ տարիների ընթացքում եղել են և ձեռքբերումներ, և աշուշտ, և սխալներ, և բացթողումներ, բայց եղել է ազնիվ ու անկեղծ միտում ծառայելու մեր Հայաստանին ու Արցախին, և ամենակարևորը, եղել է արդյունք։ Այս տարիների ընթացքում երբեք չեմ առաջնորդվել մանդատը կամ պաշտոնը ինքնանպատակ է կամ պրեստիժը գաղափարով։ Իմ համար դա եղել է առաքելություն։ Եվ այսօր էլ իմ որոշումս պայմանավորված է մի շարք հանգամանքով։ Ես միշտ եղել եմ գաղափարի մարդիկ, միշտ հավատացել եմ իմ գաղափարներին, հավատացել եմ հայկի հաղթանակին բերի նկատմամբ, և այսօր էլ աննուղելի լավատես եմ։ Պայքարել ու պայքարելու եմ հանուն Արցախի ու Հայաստանի անվտանգության, պայքարել ու պայքարելու եմ հանուն ազգային ավանդական արժեքների, հանուն հայ առաքելական սուբյեկեղեցու, հանուն մեր ավանդական ընտանիքի, հանուն նրա որպեսի տարաբնակ և տարատեսակ աղանդավորական շարժումներն ու պղծության քարոզողները Հայաստանում չընդլայնվեն և որևէ վտանգ չսպառնի մեր ազգային անվտանգությանը։ Այս օրերի ամիսների ընթացքում, ինչպես գիտեք, ես միշտ խոսել եմ, և շատերն են ինձ ասել. «Այ Շարմազանով ջան, այ Էդուարդ ջան, ինչի՞ դա պետք խոսում ես»։ Բայց ես չեմ կարող լռել։ Չեմ կարող լռել, որովհետև սա իմ տեսակը։ Որովհետև երբ որ տանը կա խնդիր, ոչ թե պետք է լռել, այլ պետք է մաքրել տունը, պետք է լուծել պրոբլեմները։ Իսկ այսօր կան ուրիշ մարտահրավերներ, և այդ մարտահրավերներով լուծելու միտումով ես առաջադրվում եմ։ Առաջադրվում եմ իմ հայանի Լոռու մարզում, ինչպես նաև ողջ Հանրապետությունում, որպես իմ սիրելի և հպարտություն ներշնչող Աշոտ Նավասարդյանի, Անդրանիկ Մարքանի ու Վազգեն Սարգսյանի հանրապետական կուսակցության։ Ես եղել ու կամ Անդրանիկի, Նժդեհի, Նիկոլ Դումանի, Վազգեն Սպարապետի գործի, մեծ գործի համեստ շարունակողը։ Ես հուսով եմ, որ մենք կգնանք ճիշտ ընտրության, մենք կգնանք ազգային արժեքների հետևից, և մենք այս քաղաքական պայքարում չենք գնա մահի ու կյանքի կռվի, մենք կգնանք հանուն կռվի։ Իմ պայքարը ընդեմ չէ, իմ պայքարը հանուն է, ժողովուրդ ջան, հանուն յուրաքանչյուրիդ, հանուն իրական սիրո և իրական համերաշխության։ Բայց որպեսի մեր երկիրը ավելի ուժեղ լինի, պետք է մենք ճիշտը ասենք, պետք է մենք չվախենանք յուրաքանչյուրս մեր սկզբունքները պաշտպանել, մեր ազգին ու մեր ժողովրդին, պետք են նախ և առաջ սկզբունքային գործիչներ։ Իսկ այսօր թիմին դավաճանողը վաղը հայրենիքին էլ ա դավաճանելու, այսօր Նժդեհի գաղափարախոսությունում դավաճանողը վաղը հայրենիքին էլ ա դավաճանելու։ Ես ուզում եմ, որպեսի մենք մաքրենք քաղաքական դաշտը տարատեսակ ոչ կայուն տարերից և գնանք առաջ միասնական, անկախ մեր կուսակցական պատկանելությունից։ Եվ վերջում ուզում եմ բոլոր մասնակիցներին, 2000-ից ավելի մասնակիցներին, բոլոր 11 քաղաքական ուժերին մաղթել կորեկտ, քաղաքական, նորմալ, քաղաքակիրթ ընդրապայքար։ Կյանքը դեկտեմբերի 9-ից հետո չի ավարտվելու։ Ես, իմ երեխաները, իմ ընտանիքը ապրել ու ապրելու ենք Հայաստան աշխարհում, ու իմ պայքարը հանուն Հայաստանի է, հանուն Արցախի է, հանուն նրա, որ 88-ի իմ ավակ եղբայրների շարժումը պսակվի հաջողությամբ։ Ամենալավն ու բարին ձեզ, ջերմ ողջունները Լոռու մարզից, կհանդիպենք շուտով մայրաքաղաք Երևանում։ Աստված բոլորիդ պահապան։